Սյուրքի հայոց թեմերում սկսվել են Սուրբ Ծննդյան և Ամանորի տոնակատարությունները։ Կանադայում Մոնրեալի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ առաջնորդանիստ եկեղեցու Մարի Մանուկյան սրահում թեմակալ առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանի օրհնությամբ տեղի է ունեցել ամենամյա տոնական հանդիսություն մանուկների համար։ Հանդիսությունը կազմակերպել է կանադահայոց թեմում գործող Հայաստանի երեխաների հիմնադրամը։ Միջոցառումը բարեգործական է, հասույթը կուղղվի Հայաստանում իրագործվող մարդասիրական ծրագրերին։ Երեկոյին մասնակցել են նաև վերջերս Կանադա ժամանած սիրահայ ընտանիքների մանուկները։